մինչև առաջի երեխայի ծնունդը կարծես թե կամաց-կամաց այդ մեծ ընտանիքներում սկսում են դերերը հստակեցվել եւ դերերը եւ պարտականությունները եւ ընտանիքում ավանդույթները, ով ինչ պետք է անի, հա։ Երբ որ արդեն Արսիկը հղիանում է, այդ 9 ամսվա ընթացքում սկսում է դերաբաշխման փոփոխման գործընթացը, որի արդյունքում հարսիկի դերը մի փոքր ավելանում է, եւ դերը, եւ պարտականությունը, եւ բնականաբար այստեղ կիսուրը, կիսուր մայրիկը սկսում է, խելացի կիսուր մայրիկները, ովքեր որ ցանկանում են իրենց ընտանիքում լինի բարոյահոգեբանական լավ մթնոլորտ եւ թույլ են տալիս երիտասարդներին առավել ներգրաված լինել ընտանիքում եւ ընտանեկան հոգսերում, իրենք կարողանում են որոշակի պարտականություններ, այսպես ասեմ, հանձնել, ստանձնել հարսիկներին։ Եվ ի դեպ հարսիկները բավականին մեծ ուրախությամբ դա վերցնում են եւ կարողանում են բարոյահոգեբանական բավականին դրական մթնոլորտով կազմակերպել այդ ամենը, չնայած որ երեխայի ծնունդով մի տասնապատկվում են բոլոր պարտականությունները մայրիկների, բայց հաճելի պարտականություններ։